Ռուսաստանի լրատվամիջոցները հայտնել են, թե Ադրբեջանում ձերբակալվել է Մարտակերտի բնակիչ Արամ Տեփնանցին գնդակահարած դիպուկահարը։ Վկայակոչելով Վարգոնզո Տելեգրամյան ալիքը, նշվում է, թե հետաքննությունն իրականացվել է Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի դատախազների խմբի կողմից։ Դիպուկահարին ձերբակալել են ադրբեջանցիները, հեռացման վտանգի տակ են մի քանի բարձրաստիճան զինվորականներ։ Բաքվի ռեակցիան բացատրվում է հանգամանքով, որ դիպուկահարի կրակոցից կարող էին ռուս խաղաղապահներ տուժել։ Մոսկվայում կայացել է Հայաստանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանի հանդիպումը Ռուսաստանի պաշտպանության նախարար բանակի գեներալ Սերգեյ Շոյգուի հետ։ Պաշտպանության նախարարության փոխանցմամբ հանդիպման ընթացքում քննարկվել են պաշտպանական ոլորտում հայ-ռուսական համագործակցությունը, հայ-ադրբեջանական սահմանային իրադրությունը և տարածաշրջանային անվտանգությանն առնչվող մի շարք հարցեր։ Նախագահ Արմեն Սարգսյանը Վատիկանում այցելել է Սուրբ Պետրոսի մայր տաճար, շրջել տաճարում, դիտել տաճարի արտաքին որմնախորշում տեղադրված Սուրբ Գրիգոր Լուսավորչի արձանը։ Արմեն Սարգսյանն այցելել եւ ծաղիկներ է դրել Սուրբ Գրիգոր Նարեկացու բրոնզաձույլ արձանին։ Նախագահը նշել է, որ Գրիգոր Նարեկացին ու նրա թողած ժառանգությունը քրիստոնյա երկու համայնքների համերաշխության հավերժական խորհրդանիշ են։ Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի հոգևոր առաջնորդները Մոսկվայում քննարկելու են Հարավային Կովկասում խաղաղարար առաքելությունը։ Ամենայն հայոց կաթողիկոսը և Կովկասի մահմեդականների հոգևոր վարչության նախագահ Ալլահ Շուքյուր Փաշազադեն ժամանել են Մոսկվա հանդիպելու Պատրիարք Կիրիլին։ Մոսկվայի Պատրիարքարանի մամուլի ծառայությունից հայտնում են, թե եռակողմ հանդիպումը նվիրված է Ղարաբաղյան կարգավորման թեմային։ Երևանում տեղի են ունեցել քաղաքական խորհրդակցություններ Հայաստանի և Դանիայի թակավորության արտաքին քաղաքական գերատեսչությունների միջև։ Հայկական պատվիրակությունը գլխավորել է ԱԳՆ Եվրոպայի վարչության պետ Տիգրան Սամվելյանը, դանիականինը՝ պետ քարտուղարի տեղակալ քաղաքական տնօրեն Քրիստինա Մարկուս Լասենը։ Այս ընթացքում դանիական պատվիրակությանն ընդունել է փոխարտգործնախարար Վահե Գևորքյանը, ներկայացրել Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ ստեղծված ներկա իրավիճակը։ Դանիական պատվիրակությունը ցաղկեպս է դրել Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը անվտանգության խորհրդի մշտական անդամների հետ օպերատիվ հանդիպմանը առաջարկել է հետ խորհրդային գործընկերների հետ քննարկել փոխգործակցությանը վերաբերող հարցեր։ Պուտինի փոխանցմամբ հոկտեմբերի 15-ին կկայանա ԱՊՀ գագաթնաժողովը։ Իրանական կողմն ակնկալում է մի քանի ամիսների ընթացքում Ռուսաստանի հետ ստորագրել համապարփակ համագործակցության լրացված պայմանագիրը։ Այդ մասին հայտարարել է Իրանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Սայիդ Խաթիբզադեն։ «Հուսով ենք, մի քանի ամսվա ընթացքում մենք ականատեսը կլինենք այդ փաստաթղթի ստորագրմանը», ասել է նա։ Դիվանագետի խոսքով մի քանի տարի առաջ առաջացել է պայմանագրի լրացման պահանջ։ Ռուսաստանի ու Իրանի միջև հարաբերությունների հիմունքների ու համագործակցության սկզբունքների պայմանագիրը կնքվել է 2001 թվականի մարտին, որի ժամկետն ավտոմատ կերպով ամեն 5 տարին մեկ երկարաձգվում է։ Իսրայելը կշարունակի գործողություններ ձեռնարկել Սիրիայում իրանական ռազմական ներկայությունը նվազեցնելու համար, այս մասին ասել է Իսրայելի վարչապետը։ «Մենք ուշադիր հետևում ենք, թե ինչ է կատարվում Սիրիայում և Իրանի հետ նրա կապերին։ Մենք կշարունակենք գործել ամենուր և ամեն օր անհրաժեշտության դեպքում մեր նախաձեռնությամբ Սիրիայում իրանական ներկայությունը սահմանափակելու համար»։ Իրանցիներն անելիք չունեն այնտեղ, Իսրայելի հյուսիսային սահմանին, նրանց արկածներին պետք է վերջ տրվի։ Իրանի կենտրոնական անապատային տարածքներում այսօր մեկնարկում են հակաօդային պաշտպանության զորավարժությունները։ Իրանական լրատվամիջոցների փոխանցմամբ առաջիկա զորավարժություններն ուղղված են մարտական պատրաստվածության բարձրացմանը, զսպող ուժի ամրապնդմանը, տարբեր սպառնալիքներին դիմակայելու տեղական հակաօդային պաշտպանության համակարգերի գնահատմանը, էլեկտրոնային պատերազմի և կիբերհարձակումների դեմ գործողությունների իրականացմանը և բանակի ու իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հրամանատարության և վերահսկողության կենտրոնների համակարգմանը։ Թուրքիայի համբերության բաժակը լցվել է Սիրիայում ահաբեկիչների վերջին հարձակումների պատճառով, հայտարարել է նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը։ «Մենք առաջիկայում անհրաժեշտ քայլեր կձեռնարկենք, որպեսզի սեփական ուժերով վերացնենք Սիրիայից բխող սպառնալիքները», ասել է նա ազգին ուղղված հեռուստաուղերձում։
Քաղցած մնացող մարդը կես կիլոգրամ մեղր չի ուտում, ասել է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին, մեկնաբանելով նախկին նախագահ Միխայել Սահակաշվիլի առողջական վիճակը։ Երեկոյան նախկին նախագահի անձնական բժիշկը ասել էր, որ Սահակաշվիլի առողջական վիճակը վատթարացել է և հացադուլը արյան հիվանդության թալասեմիայի ֆոնին կարող է նրան սպանել, մինչդեռ բանտի ղեկավարությունը պնդում է, որ բանտարկյալի առողջությունը նորմալ է և նա գտնվում է բժշկական անձնակազմի մշտական հսկողության ներքո։ Երբ մարդը հայտարարում է, որ սոված ուրեմն չպետք է կես կիլոգրամ մեղր ուտի, և ես դա հայտարարում եմ ամենայն պատասխանատվությամբ։ Նա անձամբ գնել է 7 տարամ մեղր օգտագործելով իր բանկային քարտը և կերել է կես կիլոգրամ մեղր։ Դրանից ելնելով դա թարեք ստել և մոլորեցնել հասարակությանը, ասել է Ղարիբաշվիլին։ Պանդորայի թղթերի սկանդալից հետո ԱՄՆ 4 սենատորներ օրինագիծ են ներկայացրել օֆշորային գումարների և փողերի լվացման դեմ։ Բիզնեսի լվացման և անվտանգության ռիսկերի արտոնման համար նոր իշխանությունների ձևավորման ակտով պահանջվում է ԱՄՆ գանձապետական դեպարտամենտին մինչև 2023 թվականի դեկտեմբեր սահմանել փողերի լվացման դեմ պայքարի կանոններ, կկատարի փոփոխություն բանկային գաղտնիության մասին օրենքում, ընդլայնելու փողերի լվացման դեմ երաշխիքների շրջանակը և լիազորությունները։ Պանդորայի թղթերը բացահայտել էին Պուտինի, Ալիևի և աշխարհի հարյուրավոր այլ առաջնորդների, քաղաքական գործիչների և միլիարդատերերի գաղտնի գործարքները։ Միայն Ալիևների ընտանիքը Լոնդոնում 700 միլիոն դոլարի ապօրինի գործարքներ էր իրականացրել։ Մոսկվայում իրավապահները քննություն են սկսել նախորդին տեղի ունեցած միջադեպի կապակցությամբ, երբ 6 մեքենաներից բաղկացած ավտոշարասյան մասնակիցները կրակոցներ են արձակել Մոսկվայի Դմիտրովսկոյե մայրուղու վրա։ Օրինազանցները բերման են ենթարկվել, պարզվել է նրանք ծագումով Հայաստանից են, հարսանեկան շարասյունի մասնակիցներ։ Դատախազությունը կդիմի դատարան Լևոն Սարգսյանի և նրա երեխաների ապօրինի գույքի բռնագանձման հարցով։ Սերժ Սարգսյանի եղբայր Լևոն Սարգսյանի որդին և դուստրը դիմել են վարչական դատարան, պահանջելով անվավեր ճանաչել իրենց գույքը ուսումնասիրելու դատախազության որոշումը։ Մեկ այլ դիմումով էլ Անի և Նարեկ Սարգսյանները պահանջում են անվավեր ճանաչել նոր ժամկետ սահմանելու մասին որոշումը։ Գործերն առայժմ քննության փուլում են։ Սերժ Սարգսյանի եղբայրը հետախուզվում է նրա նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Համամասնական ընտրակարգով թիմ ընտրություններ են կայանալու դեկտեմբերի 5-ին Արագածոտնի մարզի Աշտարակ, Ապարան, Թալին, Արարատի մարզի Արարատ, Արտաշատ, Մասիս, Վեդի, Արմավիրի մարզի Արաքս, Արմավիր, Բաղրամյան, Խոյ, Մեծամոր, Վաղարշապատ, Փարաքար, Գեղարքունիքի մարզի Գավառ, Մարտունի, Սևան, Վարդենիս, Լոռու մարզի Թումանյան, Սպիտակ, Վանաձոր, Փամբակ, Կոտայքի մարզի Աբովյան, Գառնի, Ծաղկաձոր, Նորհաճն, Հրազդան, Նաիրի, Շիրակի մարզի Ախուրյան, Ամասիա, Աշոցք, Արթիկ, Վայոցձորի մարզի Եղեգնաձոր, Ջերմուկ, Վայք, Տավուշի մարզի Նոեմբերյան համայնքներում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի փոխանցման ընտրական ցուցակների ներկայացման վերջնաժամկետը հոկտեմբերի 31-ն է։ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի լիազորություններն ավարտվել են վարչապետ Նիկոլ Փաշինյանը նոր պաշտոնակատարը նշանակելու։ Լոռու մարզպետ Արամ Խաչատրյանի փոխանցմամբ դադարեցվել են նաև Վանաձորի ավականու լիազորությունները։ Քաղաքապետի պարտականությունները մինչև դեկտեմբերի 5-ին կայանալիք ընտրությունները կիրականացնի նախկին պատգամավոր Վանի Կոհանյանը, նա սակայն Վանաձորի ընտրություններում իշխող կուսակցության թեկնածու չի լինի։ Ֆուտբոլի աշխարհի առաջնության ընտրական մրցաշարի 8-րդ տուրում Հայաստանի ազգային հավաքականը Բուխարեստում նվազագույն 0-1 հաշվով զիջել է Ռումինիայի ընտրանուն և հանգրվանել 4-րդ հորիզոնականում։ Հանդիպման միակ գոլը 26-րդ րոպեին խփել է Ռումինիայի հավաքականի կիսապաշտպան Իոնուց Միտրիցան։ Ընտրական մրցաշարի վերջին երկու հանդիպումները Հայաստանի հավաքականը կանցկացնի սեփական հարկի տակ նոեմբերի 11-ին ընդունելով Հյուսիսային Մակեդոնիային, իսկ նոեմբերի 14-ին Գերմանիային։